Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Լուսինե Զարալյանը եւ Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Օրվա իրադարձությունները նախամարում։ Փաշինյանը Դավոսում է, որտեղ մասնակցել է ինչպես ընդլայնել Եվրոպայի ազդեցությունը թեմայով պանելային քննարկմանը։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի եվրոպական ինտեգրման ընթացքը, ընդգծել ժողովրդավարական արժեքների կարևորությունը եւ անդրադարձել տարածաշրջանային գործակցության հեռանկարներին։ Ստորագրվել են Հայաստանի եւ Ղրղստանի արտաքին գործերի նախարարությունների միջև 2025-2026 թվականների գործակցության ծրագիրը եւ երկու երկրների դիվանագիտական ակադեմիաների գործակցության մասին համաձայնագիրը։ Երևանում է Ղրղստանի արտգործնախարարը։ Հրապարակվել է Հայաստանի անվտանգության տարեկան զեկույցը, որում ներկայացված են երկրի առաջ ծառացած հիմնական սպառնալիքներն ու մարտահրավերները 2025 թվականի համար, որոնք են հիմնական ռիսկերը եւ ինչպիսին է առաջիկա տարվա կանխատեսումը։ Չկա Հայաստանի որևէ սահմանային միլիմետր, որն ավելի կարևոր է, քան մյուսը, քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը պատասխանել է ընդդիմության սահմանազատման գործընթացի հետ կապված մեղադրանքներին, խորհրդարանական խմբակցությունների ճեպազրույցները։ Ադրբեջանից հնչող սպառնալիքներին ու խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված կետերին անդրադարձել է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Բաքուն ինտենսիվ զորավարժություններ է անցկացնում եւ հավանական է, ռազմական տեխնիկա է գնում, նկատել է Գրիգորյանը։ Կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի եւ Ասիական զարգացման բանկի միջև առողջապահության որակի բարելավման ծրագրին։ Գործադիրի մեկ այլ որոշման արդյունքում էլ միջազգային շուկա հայկական արտադրության ապրանքների արտահանումն ավելի կհեշտանա։ Տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը։ Նիկոլ Փաշինյանը Դավոսում հանդիպում է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի հետ, քննարկել Հայաստան-ՆԱՏՕ գործակցության զարգացման հնարավորությունները, կարևորելով երկկողմ օրակարգի արդյունավետ իրականացումը։ Կողմերը մտքեր են փոխանակել տարածաշրջանային եւ միջազգային նշանակության հարցերի վերաբերյալ։ Փաշինյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացի ընթացքը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն էլ կարևորել է տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովումը, ընդգծելով ՆԱՏՕ-ի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ խաղաղության հաստատմանն ուղղված ջանքերին։ Հայաստանը ձգտում է մոտենալ ժողովրդավարական արժեքներին եւ ԵՄ-ին, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը Դավոսում, ինչպես ընդլայնել Եվրոպայի ազդեցությունը թեմայով պանելային քննարկմանը։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի եվրոպական ինտեգրման ընթացքը, անդրադարձել տարածաշրջանային գործակցության հեռանկարներին։ Նա նշել է, որ ԵՄ անդամակցության գործընթացի մեկնարկի օրինագիծը հավանության է արժանացել կառավարության կողմից եւ մեծ հավանականությամբ կընդունվի խորհրդարանում։ Փաշինյանը կարևորել է վիզաների ազատականացման շուրջ սկսված բանակցությունները, իսկ տնտեսական գործակցության առումով խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը նպատակ ունի բարելավելու տարածաշրջանային հաղորդակցության ուղիները, այդ թվում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, նաեւ խորացնելու հարաբերությունները Վրաստանի եւ Իրանի հետ։ Նա ընդգծել է, Հայաստանը վարում է բալանսավորված արտաքին քաղաքականություն։ We decided to adopt balanced and balancing Մենք որոշել ենք որդեգրել բալանսավորված եւ բալանսավորվող արտաքին քաղաքականություն, ինչը նշանակում է, որ կփորձենք բալանսավորել մեր հարաբերությունները Եվրամիության հետ, Ռուսաստանի հետ, տարածաշրջանային ուժերի հետ։ Շատ կարևոր են մեր հարաբերություններն Իրանի հետ։ Արդեն ասացի, որ փորձում ենք դիվանագիտական կապեր հաստատել Թուրքիայի հետ, փորձում ենք խաղաղության գործարքի հասնել Ադրբեջանի հետ։ Իհարկե դա հեշտ չէ, բայց մյուս կողմից ես չեմ կարծում դա անհնարին է։ Կարող է տարօրինակ հնչել, բայց մենք թափանցիկ ենք մեր մտադրություններում, մեր բոլոր միջազգային գործընկերների հետ։ Մենք ինտենսիվ կերպով փորձում ենք մեր դիրքորոշումներով կիսվել Իրանի, Ռուսաստանի եւ մնացած մեր գործընկերների հետ, որովհետեւ Հայաստանն անկախ պետություն է եւ թեև գտնվում ենք մարտահրավերներով լի ժամանակաշրջանում, այն նաեւ փոփոխությունների մեծ հնարավորություն է բացում։ Ակնհայտորեն, փոփոխությունների ժամանակաշրջաններն իրենց հետ բերում են մեծ վտանգներ, բայց նաեւ հսկայական հնարավորություններ, եւ մենք փորձում ենք կառավարել վտանգները եւ օգտվել հնարավորություններից։ Հայաստան-Կանզանց գործակցության ծրագրով Հայաստան է այցելել Կանզանց նահանգի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար բրիգադի գեներալ Մայքլ Վեներդի գլխավորած պատվիրակությունը, որին ընդունել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը։ Կողմերն ընդգծել են, որ գործակցության ընդլայնման լայն հնարավորություններ կան եւ պատրաստակամություն են հայտնել աշխատելու այդ ուղղությամբ։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները անդրադարձել են նաեւ պաշտպանության ոլորտում Հայաստան-Միացյալ Նահանգներ գործակցության օրակարգին վերաբերող հարցերին։
Կրեմլը հերքել է տեղեկությունն այն մասին, թե Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ վերջին հեռախոսազրույցում հայտնել է հապկից դուրս գալու մտադրության մասին։ Այս մասին լրագրողներին հայտնել է Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Հայաստանի արտաքին հետախուզության ծառայության զեկույցը, որում նշվում է, թե քիչ հավանական են համարում, որ 2025 թվականին Հայաստանի կողմից հապկ անդամակցության սառեցման հիմքերը կվերանան։ Հրապարակվել է Հայաստանի անվտանգության տարեկան զեկույցը, որում ներկայացված են երկրի առաջ ծառացած հիմնական սպառնալիքներն ու մարտահրավերները 2025 թվականի համար։ Ռազմական լարվածություն, դիվանագիտական անորոշություններ, ներքաղաքական ցնցումների վտանգ։ Զեկույցը մանրամասն ուսումնասիրել է այս հարցերը, որոնք են հիմնական ռիսկերը եւ ինչպիսին է առաջիկա տարվա կանխատեսումները։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Արտաքին գործոնները կարող են նշանակալի ազդեցություն ունենալ թե անվտանգության, թե ներքաղաքական կայունության վրա։ Դա հայտնի է բոլորին։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի համար 2025 թվականը լինելու է մեծ ռիսկերի եւ մարտահրավերների տարի, որովհետեւ տարբեր փորձագետներ խոսում են ռազմական հնարավոր սրացումների, հապկի անկարողության, տեղեկատվական պատերազմների եւ ներքին քաղաքական վտանգավոր իրադարձությունների մասին։ Նման տրամադրությունները պարզվում է, որ ոչ միայն զուրկ չեն տրամաբանությունից, այլև հիմնված են ռեալ փաստերի վրա։ Բոլորովին վերջերս հրապարակված Հայաստանի արտաքին հետախուզության տարեկան զեկույցը մատնանշում է, որ տարածաշրջանում ցավոք դեռ պահպանվում է ռազմական լարվածությունը, սակայն այդտեղ կա մի քանի բայց։ Ըստ տրված գնահատականների Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ լայնածավալ ռազմական հարձակման հավանականությունը բարձր չէ, սակայն սահմանային լոկալ սրացումների ռիսկը պահպանվում է։ Դա կարևոր դիտարկում է հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայ-ադրբեջանական բանակցությունները խաղաղության պայմանագրի վերաբերյալ շարունակվում են, սակայն հենց դրանց ձգձգումն է, ըստ արտաքին հետախուզական գերատեսչության, որ բարձրացնում է լարվածության վտանգը։ Նույն այս ընթացքում Ադրբեջանը շարունակում է զինված ուժերի հզորացումը, ռազմական տեխնիկայի ձեռքբերումը, որի մասին լրագրողների հետ զրույցում նշել է նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Միևնույն ժամանակ, որպես հիբրիդային կիսառազմական քաղաքականության մաս, Բաքուն զարգացնում է նաև հակահայկական քարոզչությունը, շեշտելով արևմտյան Ադրբեջանի ռևանշիզմի եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեմաները։ Խնդիրն այն է, որ այդ ամենը կատարվում է հապկի բացահայտ ոչ միայն անգործության, այլև անգործունակության ֆոնին։ Արտաքին հետախուզական զեկույցն արձանագրում է. Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անգործունակությունը Հարավային Կովկասում արձագանքելու այն խնդիրներին, որոնք հապկ կանոնադրական նպատակներն են, 2025 թվականին ամենայն հավանականությամբ չի փոխվի։ Քիչ հավանական է, որ 2025 թվականին Հայաստանի կողմից հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամության սառեցման հիմքերը կվերանան, ինչը նշանակում է, որ անվտանգային այս կառույցի հեղինակությունը կշարունակի մնալ էականորեն կասկածի տակ եւ հետեւությունների աղբյուր մյուս անդամ պետությունների համար։ Խնդիրն այն է, որ լարված իրավիճակը պահպանվում է ամբողջ տարածաշրջանում։ Հայաստանի սահմաններին կատարվող իրադարձությունները իրենց ուղիղ ազդեցությունը կարող են ունենալ կտրուկ փոխելով արդեն ձևավորված ստատուս քվոն։ Խոսքն այստեղ Իսրայել-Իրան եւ ռուս-ուկրաինական շարունակվող հակամարտությունների մասին է։ Երկու դեպքում էլ հաշվի առնելով իրադարձությունների ընթացքը եւ վայրը կարող են ստեղծվել անվտանգային, տնտեսական եւ լոգիստիկ խնդիրներ։ Դրանով իսկ Հարավային Կովկասում ձևավորելով առավել բարդ անվտանգային իրավիճակ, որովհետեւ ցանկացած սցենարով զարգացում ուղղակիորեն կամ անուղղակիորեն կազդի Հայաստանի անվտանգության միջավայրի վրա։ Հաշվի առնելով 2026-ին սպասվող ընտրությունները, ըստ հետախուզական գերատեսչության, 2025-ը կարող է դառնալ նաև տեղեկատվական պատերազմի նախապատրաստական շրջան։ Ինչ է դա նշանակում։ Տարբեր արտաքին ուժեր, ըստ զեկույցի, կփորձեն արհեստական օրակարգեր պարտադրել, որպեսզի բորբոքեն ներքաղաքական առանց այդ էլ ոչ միանշանակ իրավիճակը։ 2025 թվականի ընթացքում Հայաստանի դեմ իրականացվող տեղեկատվական գործողություններն ուղղված կլինեն հասարակության բևեռացմանը, կշարունակեն ձեռնարկվել նաև այլ պետությունների հետ Հայաստանի հարաբերություններին վնասող գործողություններ, այդ թվում մեր արտաքին քաղաքականության վերաբերյալ կեղծ տեղեկատվության շրջանառման, առկա տվյալների մանիպուլացման միջոցով։ Հավանական ենք համարում Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացում տարբեր բաղադրիչների մասով Հայաստանի նկատմամբ ճնշման գործադրումը, այդ թվում խաղաղության համաձայնագրի հաղորդակցության ուղիների ապաշրջափակման մասով։ Ինչպես ասվում է զեկույցում, այս կարգի հիբրիդային սպառնալիքների թվում են նաև խեղաթյուրված քարոզչությունը, սոցցանցերում ապատեղեկատվության տարածումը եւ քաղաքական կառույցների վրա ազդեցության փորձերը։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին դեռևս երկու կետ մնում է չհամաձայնեցված։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը տեղեկացրել է, որ օրակարգային բոլոր հարցերի վերաբերյալ Երևանը Բաքվին լուծումներ է առաջարկել եւ սպասում է արձագանքին։ Նա անդրադարձել է նաև Ադրբեջանից հնչող սպառնալիքներին։
Ադրբեջանից հնչող հայտարարությունները մտահոգիչ են։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողներին ասել է Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ըստ նրա, բացի ռազմատենչ հայտարարություններից, այդ պետությունը նաև ինտենսիվ զորավարժություններ է անցկացնում եւ թռիչքներ իրականացնում դեպի տարբեր երկրների ռազմական օդակայաններ, ամենայն հավանականությամբ զինտեխնիկա տեղափոխելու նպատակով։ Մենք վերջին տարիներին տարբեր ուղղություններով աշխատել ենք, որպեսզի հնարավորինս կայունություն ստեղծենք տարածաշրջանում ԵՄ դիտորդական առաքելության ներկայությունը Հայաստանում, որը հույսով ենք, որ շուտով կերկարաձգվի։ Հայաստանի միանալը Հռոմի ստատուտին, որը կարծում ենք, որ կարևոր գործում է կայունության տեսանկյունից։ Հայաստանում տեղի ունեցող ռազմական բարեփոխումները, դրանք որոշակի կայունության գործոններ են եւ մենք այս բոլորը համատեղ ենք հաշվի առնում։ Պաշտոնական Բաքուն միաժամանակ շարունակում է նաև պայմաններ թելադրել, նոր պահանջներ ներկայացնել։ Հիմնական պահանջներից մեկը հայ-ադրբեջանական սահմանին ԵՄ դիտորդական առաքելության գործունեությունը դադարեցնելն է։ Ի պատասխան Հայաստանի վարչապետը Բաքվին առաջարկել է ԵՄ դիտորդներին հեռացնել արդեն սահմանազատված հատվածներից, իսկ հունվարի 10-ին հայտնի դարձավ, որ Եվրամիության արտաքին քաղաքական հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասն առաջարկել է ևս 2 տարով երկարաձգել Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը լիահույս է, որ այն կերկարաձգվի, չնայած Ադրբեջանի դժգոհությանը։ Հայաստանը այդպիսի բանակցություններ չի վարում, դա Հայաստանի եւ Եվրամիության հարաբերություններն են եւ բնականաբար դիտորդական առաքելությունը մենք հուսով ենք, որ Բրյուսելը որոշում կկայացնի եւ կերկարաձգի։ Անդրադառնալով Բաքվից հնչող սպառնալիքներին եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ հայտարարություններին, Անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ Հայաստանի մոտեցումը հստակ ձևակերպված է եւ Երևան նորակարգային բոլոր հարցերի վերաբերյալ առաջարկել է լուծումներ։ Օրինակներից մեկը հաղորդակցուղիների ապաշրջափակումն է, որին ի պատասխան Հայաստանն առաջարկում է խաղաղության խաչմերուկը։ Բացի դրանից բոլոր հարցերով եւ խաղաղության պայմանագրի եւ սահմանազատման եւ մնացած այլ հարցերով շարունակում է մնալ եւ մենք շարունակել ենք այս ուղղությամբ շարժվել եւ խաղաղության օրակարգը շարունակում է մեր առաջնահերթությունները մնալ։ Մենք խաղաղությունը չենք խնդրում, մենք առաջարկում ենք խաղաղ լուծումներ բոլոր գոյություն ունեցող հարցերին։ Արմեն Գրիգորյանը նաև հայտնել է, որ հայկական կողմը առաջարկություններ է փոխանցել Ադրբեջանին այն երկու հոդվածների վերաբերյալ, որոնց մասով վերջնական համաձայնություն դեռ չկա, եւ այժմ սպասում է ադրբեջանական կողմի արձագանքին։ Խոսելով ԱՄՆ նոր վարչակազմի հետ աշխատանքային հարաբերություններ ձևավորելու հնարավորությունից, Արմեն Գրիգորյանը վստահեցրել է. Բնականաբար ընտրություններից հետո աշխատել ենք, որպեսզի հարաբերություններ սկսենք ունենալ, բայց նաև հաշվի ենք առել օրենքի սահմանափակումները եւ քանի որ արդեն պաշտոն են զբաղեցրել, մենք աշխատում ենք, որպեսզի նոր ադմինիստրացիայի թիմի հետ առաջ մղենք Հայաստան Միացյալ Նահանգների օրակարգը, որը կարծում եմ շատ լավ հիմքերի վրա է, նամանավանդ ստորագրված ռազմավարական գործընկերության խարտիայից հետո շատ լավ հիմքերի վրա է այն զարգացնելու եւ ավելի ամրապնդելու։ Բացի հայ-ամերիկյան ռազմավարական պայմանագրի ստորագրումից Հայաստանը նաև եվրաինտեգրման գործընթաց է սկսել, ինչը Ռուսաստանում մտահոգությունների տեղիք է տվել։ Օրինակ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետը Եվրամիության անդամակցելու գործընթաց սկսելու Հայաստանի որոշումը ԵԱՏՄ-ից դուրս գալու սկիզբ է համարել։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ընդգծել է, որևէ երկրի հետ Հայաստանի հարաբերությունները երրորդ երկրի հաշվին չեն իրականացվում։ Հայաստանը գտնում է, որ իր հարաբերությունները պետք է սերտացնի Բրյուսելի եւ ԵՄ անդամ երկրների հետ, գտնում է, որ Միացյալ Նահանգների հետ իր հարաբերությունները պետք է սերտացնի, եւ սերտացնում է։ Սա է մեր հարաբերությունների կամ հարաբերությունների նպատակը։ Հայաստանի այն բոլոր հարցերում, որտեղ ինքնիշխանության տեսանկյունից որևէ երկիր գործընկեր է եւ համահունչ է մոտեցումներին, մենք շարունակել ենք լավ հարաբերություններ ունենալ։ Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ սառեցրել է իր հարաբերությունները, սակայն շարունակում է մնալ այդ կառույցի անդամ։ Հարցին, թե ԵՄ-ի հետ խորացող հարաբերությունների ֆոնին Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալու օրակարգ ունի, Գրիգորյանը պատասխանել է ՀԱՊԿ-ի հետ կապված որևէ որոշում գաղտնիք չի կարող լինել։ Մենք իրավիճակը գնահատում ենք եւ ըստ դրա ենք որոշումներ կայացնում։ Բոլոր մեր որոշումները
հապկի հետ կապված կլինի կամ այլ կառույցների, գնահատում ենք իրավիճակը եւ ըստ դրա որոշում ենք կայացնում։ Ինչ վերաբերում է հապկի կայացրած որոշումներին, ապա անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ հայկական կողմը չի պատրաստվում տորպեդահարել դրանք։ Սոնա Գիշյան, Սեյրան Հակոբյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանում է Ղրղստանի արտաքին գործերի նախարարը կայացել է Արարատ Միրզյանի առանձնազրույցը Ժենբեկ Ղուլուբաևի հետ, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Օրակարգը ներառել է երկկողմ հարաբերություններին մեծ ներուժ ունեցող տարբեր ոլորտներում եւ հարթակներում գործակցությանը, տարածաշրջանային փոխկապակցվածության ընդլայնման հնարավորություններին, նաեւ անվտանգությանը վերաբերող հարցերին։ Ընդլայնված կազմով հանդիպման արդյունքում ստորագրվել են Հայաստանի եւ Ղրղստանի արտաքին գործերի նախարարությունների միջև 2025-26 թվականների գործակցության ծրագիրը եւ երկու երկրների դիվանագիտական ակադեմիաների գործակցության մասին համաձայնագիրը։ Այնուհետև արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները հանդես են եկել հայտարարություններով։ Ես վստահ եմ այս այցը շատ լավ հնարավորություն է քննարկելու երկկողմ օրակարգի բոլոր հարցերը, ուրվագծելու, նախանշելու, մեր հարաբերությունները խորացնելու, տարբեր ոլորտներում խորացնելու նոր ուղիներ, նոր հնարավորություններ, ինչպես նաև իհարկե անդրադառնալ, վերլուծել, կիսվել միջազգային օրակարգի եւ տարածաշրջանային օրակարգերի վերջին իրադարձություններով, ընկալումներով։ Հարգելի ներկաներ, մենք այսօրվա քննարկումների ընթացքում հարգարժան նախարար Ղուլուբաևի հետ անդրադարձել ենք, ասեցի, երկկողմ հարաբերություններին, պետք է նշեմ մեր երկու երկրների պատրաստակամությունը մի շարք ոլորտներում, որոնք առանձնացնել ենք, էականորեն խորացնել մեր հարաբերությունները, քաղաքական երկխոսությունը մեր բավականին բարձր մակարդակի է եւ միշտ եղել է, ավանդաբար այնպես է ստացվել, որ մեր շփումները հիմնականում կայացել են բազմակողմ հարթակներում եւ իհարկե այս տեսանկյունից եւս այս երկկողմ այսը շատ կարեւոր է։ Ուզում եմ տեղեկացնել, որ նախարար Ղուլուբաևը հրավիրել է ինձ այցելել Ղրղստան եւ ես սիրով ընդունում եմ հրավերը եւ առաջիկայում կկազմակերպենք այցը, ունենք նաեւ պլաններ բարձրագույն մակարդակով փոխայցելությունների, ի թիվս այլ նախաձեռնությունների մեր հարաբերությունների խորացմանը կծառայի նաեւ այսօր մեր կողմից ստորագրված ՀՀ ԱԳՆ եւ Ղրղստանի արտաքին գործերի նախարարության միջև 2025-26 թվականների համագործակցության ծրագիրը, ինչ վերաբերում է տնտեսական համագործակցությանը, էական դեր կարող է խաղալ եւ էականորեն փոխել իրավիճակը լոգիստիկ նոր ծրագրերը, ինչպես ամբողջ աշխարհը, ինչպես Ղրղստանը, այնպես էլ Հայաստանը, մենք նոր ջանքեր ենք գործադրում մեծ լոգիստիկ ցանցերի մաս դառնալու, այս առումով շատ կարևոր եւ ուշագրավ է եւ հետաքրքիր է մեր կառավարության ունեցած խաղաղության խաչմերուկ ծրագիրը, որը ներկայացրել եմ գործընկերոջս եւ հուսով ենք, որ առաջիկայում այս եւ մյուս ծրագրերը հնարավորություն կունենան իրականություն դառնալ եւ երկրների եւ նաեւ գործարարների, բիզնեսի եւ հասարակ մարդկանց համար նոր հնարավորություններ կստեղծեն։ Մեր այս այցը հնարավորություն կտա բարելավելու մեր հարաբերությունները։ Մենք փորձել ենք ներդաշնակեցնել աշխատանքը, որպեսզի զարգացնեն գործակցությունը մշակույթի, տնտեսության, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում, նախանշել այն ուղիները, որոնց միջոցով հնարավորություն կունենանք ավելացնելու առևտրաշրջանառությունը։ Լինելով ՀԱՊԿ-ի եւ ԵԱՏՄ-ի անդամներ, Հայաստանն ու Ղրղստանն ունեն բազմակողմանի գործակցության լայն հնարավորություններ։ Մենք ստորագրել ենք կարևոր փաստաթղթեր, որոնք կնպաստեն երկու երկրների հարաբերությունների ել ավելի սերտացմանը։ Հայաստանի սահմանի ոչ մի միլիմետր ավելի կարևոր չէ, քան մյուսը, այս մասին խորհրդարանական խմբակցությունների ճեպազորույցում նշել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը, անդրադառնալով Արծվիկ Մինասյանի քննադատությանը սահմանազատման գործընթացը Տավուշից սկսելու եւ շարունակելու վերաբերյալ։ Հովհաննիսյանն անդրադարձել է նաեւ Բաքվի հետ բանակցություններին, նշելով, որ հայկական կողմն ամեն ինչ անում է խաղաղության օրակարգն առաջ տանելու համար։ Հայաստանում եկամուտների հայտարարագրման ինստիտուտի ներդրումից հետո մինչև 2025 թվականի հունվարի 15-ը հայտարարագիր է ներկայացրել ավելի քան 61,000 քաղաքացի։ Այս մասին հայտնել է իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Սիսակ Գաբրելյանը։ Ըստ падգամավորի նրանցից 4200-ն օգտվել են մինչև 100,000 դրամի վերադարձի ծառայությունից։ Այն թվերը, որ ես բարձրաձայնում եմ, որ այո, դուք կարող եք ընդհանրապես կարճ գործողության արդյունքում ձեր նախորդ տարվա ծախսերից որոշակիորեն հետքանձում ստանալ,
այս թվերը փաստում են։ Իշխող կուսակցության խորհրդարանական խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանն էլ կարծում է, որ այդ ցուցանիշները կաճ են, քաղաքացիները կընկալեն հայտարարագրման բուն նպատակը։ Երեք վարչապետն էլ շատ հստակ բացատրեց նպատակը, որևէ մեկը չի պատրաստվում մտնել, այսպես ասած, քաղաքացիների գրպանը եւ այլն եւ այդպես շարունակ։ Հայտարարագիր լրացնելը որևէ հարկային, լրացուցիչ, ֆինանսական պարտավորություն որևէ մեկի վրա չի ավելացնում։ Կավելացնի նրանց վրա, այո, որոնք ինչ որ հարկային եկամուտներ թաքցրել են հարկային մարմիններից, այո, այդ դեպքում կավելանա, բայց դա նորմալ է, որ կավելանա, որովհետև եկամուտները չի կարելի թաքցնել այն պետությունից, որը որ ապահովում է միջավայր այդ եկամուտները ստանալու համար։ Խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ ընդդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն անդրադարձել է սահմանազատման գործընթացը Տավուշից շարունակելու համաձայնությանը, նշելով, թե իշխանությունը գնում է զիջումների ճանապարհով։ Նրան արձագանքել է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արթուր Հովհաննիսյանը։ Սահմանազատումն ու սահմանագծումը պետք է լինեն ամբողջական, պետք է լինեն համաչափ, պետք է բավարարեն միջազգային չափանիշներին, որ որևէ ճանապարհային ենթակառուցվածք չի կարող հանձնվել դրա հետևանքով հակառակորդ կողմին կամ թշնամուն եւ այսպես շարունակ, այսինքն սա ոչ միայն անտրամաբանական է, ինչ որ անում է օրվա իշխանությունը։ Ով ասաց, որ մենք չենք գնում ամբողջական սահմանազատման։ Սահմանազատման կանոնակարգը հենց դրա մասին է, որ մենք պետք է գնանք ամբողջական սահմանազատման։ Տավուշում սահմանազատում իրականացնելը հենց դրա մասին է, որ հատվածական չլինի սահմանազատումը, որովհետև Տավուշում տեղի ունեցած սահմանազատման գործընթացում մենք ունենք հատվածներ, որտեղ մի մասը հիմա սահմանազատված է, հետո գալիս է մի հատված, որը սահմանազատված չէ, շարունակվում է էլի սահմանազատված հատված։ Հիմա մենք ուզում ենք ամբողջացնենք այս սահմանը, եւ մեզ համար, այսպես ասած, չկա Հայաստանի Հանրապետության որևէ մի սահմանային միլիմետր, որը ավելի կարևոր է, քան այն մյուս սահմանային միլիմետրը։ Հունվարի 21-ին Մոսկվայում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ Ռուսաստանի արտգործնախարարը պնդել էր, թե 2020-2021 թվականներին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների տարածաշրջանի ապաշրջափակման վերաբերյալ ձեռք բերած պայմանավորվածություններն արդիական են։ Արարատ Միրզոյանն էլ ընդգծել էր Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաչմերուկ ծրագրի կարևորությունը։ Արթուր Հովհաննիսյանն անդրադառնալով Լավրովի հայտարարությանը նշել է. Բանակցությունների ֆորմատների վերաբերյալ ես չեմ ուզի որևէ մի բան բացառել, մենք ասել ենք, որ այն հարթակներում, որտեղ կհարգվեն սկզբունքները բխող Հայաստանի Հանրապետության եւ առասարակ պետությունների սուվերենության շահերից, մեզ համար ընդունելի են եւ մենք գնում ենք այդ խոսակցություններին։ Եվ պարոն Միրզոյանի Մոսկվա այցը հենց դրա մասին է նաեւ։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի խաղաղության խաչմերուկում մեր առաջարկների հետ, ես կարծում եմ դրանք այդքան էլ իրարից չեն տարբերվում, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ խոսք չկա, ուրեմն էքստերիտորիալ ինչ-որ տարածքի մասին, ինչպես որ չկա խաղաղության խաչմերուկում։ Մենք խոսում ենք ճանապարհների ապաշրջափակման, ենթակառուցվածքների վերագործարկման մասին յուրաքանչյուր պետության սուվերենության ներքո։ Ըստ Արթուր Հովհաննիսյանի հայկական կողմը Բաքվի հետ շարունակում է բանակցել ոչ միայն երկկողմ ձևաչափով, այլև միջազգային տարբեր հարթակներում։ Քննարկումները բազմակողմանի են տեղի ունենում եւ մենք օգտագործում ենք բոլոր հնարավորությունները խաղաղության օրակարգը առաջ տանելու համար եւ չենք ֆիքսվում կոնկրետ մեկ ուրեմն հարթակի վրա, որովհետեւ կարծում ենք նաեւ փորձը ցույց է տալիս, որ մեկ հարթակում այդքան էլ արդյունավետ չի եղել մինչ այս քննարկումները։ Դրա համար էլ հիմա օրինակ կա Հայաստան-Ադրբեջան երկկողմ խոսակցություն եւ մենք շատ կոնկրետ առաջարկներ ենք ուղարկել Ադրբեջանին, ուրեմն ճանապարհների ապաշրջափակման վերաբերյալ։ Հունվարի 24-ին Ազգային ժողովում Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը կքննարկի Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցելու գործընթացի մեկնարկի վերաբերյալ օրենքի նախագիծը։ Ըստ Հովհաննիսյանի տրամաբանական կլիներ, եթե Ազգային ժողովը հավանություն տար օրինագծին, սակայն խմբակցությունը դեռ որոշում չունի, դրա համար ես որոշման մասին հիմա չեմ խոսում, ես խոսում տրամաբանության մասին եւ ես կարծում եմ, որ այո, այդ նախագիծը կհաստատվի, որևէ խոչընդոտ չենք տեսնում նախագիծը մերժելու համար։ Ինչ վերաբերում է ռուսական կողմի այն մտահոգություններին, թե Եվրամիության անդամակցելու գործընթաց սկսելու Հայաստանի որոշումը ԵԱՏՄ-ից դուրս գալու սկիզբ է, Սիսակ Գաբրելյանը նշել է, որ որոշումը հանրաքվեի միջոցով է ընդունվելու։ Հայ ժողովուրդն է որոշելու, թե Հայաստանը միջազգային որ կառույցի հետ պետք է գործակցի եւ բոլոր երկրները պետք է հարգեն նրա կամքը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի եւ Ասիական զարգացման բանկի միջև առողջապահության որակի բարելավման ծրագրին, որն ուղղվելու է առողջապահական հաստատությունների կառուցմանն ու բարելավմանը, բուժ հաստատությունների լիցենզավորմանը։
Գործադրի մեկ այլ որոշմամբ էլ միջազգային շուկա հայկական արտադրության ապրանքների արտահանումը ավելի կհեշտանա։ Տեղի ունեցել կառավարության հերթական նիստը։ Կառավարությունը հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության եւ Ասիական զարգացման բանկի միջև առողջապահության որակի բարելավման ծրագիր վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի տեղեկացմամբ վարկավորման այդ ծրագրով նախատեսվում է ներգրավել 45.3 միլիոն եվրո արժողությամբ վարկ, որն ուղղվելու է առողջապահական հաստատությունների կառուցմանն ու բարելավմանը, առողջապահական ծառայությունների որակի գնահատման եւ հաշվետվողականության թվայնացմանը, բժշկական հաստատությունների լիցենզավորմանը, առողջապահության ոլորտի մարդկային կապիտալի զարգացմանը, հեռաբժշկության պիլոտային ծրագրի իրականացմանը, էլեկտրոնային առողջապահության գործիքների կիրառության բարելավմանը։ Էկոնոմիկայի նախարարության առաջարկած նախագծով էլ առաջարկվում է սահմանել զբոսաշրջային գործունեության սուբյեկտների կողմից զբոսաշրջային ծառայությունների մատուցման կանոններն ու պահանջները, որոնք նպատակ ունեն ոչ միայն հստակ տարբերակելու զբոսաշրջային օպերատորների եւ զբոսաշրջային գործակալների գործունեությունը, այլև ապահովելու որակյալ ծառայությունների հավասար մրցակցային դաշտի առկայությունը զբոսաշրջության ոլորտում։ Կարծում եմ, որ մենք այս կարգավորումներով ունենք երկու խնդիր։ Մեկը ստանդարտը, այսինքն բովանդակությունը, մեկը ֆինանսական կայունություն եւ օֆերտայի ճշմարտությունը։ Այստեղ միանշանակ համաձայն եմ, որ ինչ վերաբերում է օֆերտայի համապատասխանությանը գնին եւ կանխավճարի ռիսկերին, դա մենք դրա հետ չպետք է գործ ունենանք, դա ես հիշում եմ, որ կա խոստում, որ ապահովագրական մեխանիզմներ պիտի աշխատեն։ Սա ստանդարտների մասին է եւ ստանդարտներ ենք մենք սահմանում եւ մեր գնահատմամբ բացարձակապես մեծ ռեսուրս չպահանջող, բայց շատ օգտակար, պետքական ծառայություն է, որ եւ ներգնա եւ ներքին եւ արտագնա մեր բոլոր զբոսաշրջիկների համար։ Քանի որ բովանդակությունը, տեղեկատվությունը product-ի նկատմամբ ներկայացվում է խեղաթյուրված, շատ հաճախ ուռճացված, հետո չեն կարողանում համապատասխան վարչարությամբ կարողանանք պաշտպանել սպառող իրավունքները։ Հիմա մենք ստիպում ենք, որ կոնտենտը, բովանդակությունը այս համապատասխան բիզնեսը հրապարակի, սպառողին ասում ենք հարգելիս, եթե դու ուզում ես քո իրավունքները մենք այս կամ այն ձևաչափով պաշտպանենք, դու պետք է արդեն ֆորմալ հարաբերությունների մեջ մտնես։ Սա կբերի նաև իր հերթին անկանխիկի շրջանառության մեծացման, ստվերի կրճատման, որտեղ զբոսաշրջության ոլորտը կարծում ամենա, այսպես ասած, ստվերային դաշտում գտնվող ոլորտն է, ինչն էլ իր հերթին բերում է անհավասար մրցակցային պայմանների ասի։ Գործադիրը հաստատեց նաև արտահանման խթանման նպատակով օժանդակության տրամադրման ծրագիրը, որը հնարավորություն կտա խթանելու միջազգային շուկա հայկական արտադրության ապրանքների արտահանումը, արտահանման ծավալների ավելացումը, նաև կնպաստի հայկական բրենդի ճանաչմանը։ Նախաձեռնությունը հնարավորություն կտա այն ընկերություններին, որոնք իրենց ապրանքները արտահանում են Եվրոպական միության 27 երկրներ եւ Միացյալ Թագավորություն, որոշակի ապրանքախմբերի ապրանքներ արտահանելու պարագայում հետ ստանալ մաքսատուրքի չափով աջակցություն։ Սրա նպատակը աջակցելն է այն քաղաքականությանը, որ մենք հռչակել ենք, տնտեսական դիվերսիֆիկացիայի, հայկական արտադրողների ապրանքները եվրոպական շուկաներում Եվրոմիության 450 միլիոն բնակչությամբ 27 երկրով եւ իհարկե Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության շուկայում, որը եթե միացյալ նայենք աշխարհի առաջատար 3 շուկաներից մեկն է, հայկական ապրանքների հայկական ընկերությունների բրենդների մրցունակությունը ավելացնել։ Ի վերջո մեր արտադրանքը եւ կամ ծառայությունները իրենց որակը փոխեն եւ համապատասխանեն Եվրոպական միությունում ընդունված ստանդարտներին եւ ըստ այդմ այս մեխանիզմի այլ խթանիչ մեխանիզմների անհրաժեշտությունը աստիճանաբար կանհետանա, որովհետեւ համաձայնվեք դա ավելի առողջ ներկայություն կլինի շուկայում, ավելի մրցակցային եւ նաեւ այդ բեռը երկարաժամկետ չի ծանրանա Հայաստանի Հանրապետության վրա։ Ներկաները նշեցին, որ այս նախագիծը տնտեսության դիվերսիֆիկացիայի հետ կապված կարևորագույն քայլ է։ Կրթության մասին օրենքում փոփոխությունների վերաբերյալ նախագիծն էլ թույլ կտա մեծացնել համակարգի գործառնության արդյունավետությունը, խրախուսել համակարգի զարգացման հնարավորությունները, ապահովել եւ զարգացնել կազմակերպական աշխատանքները։ Տնօրենների հավաստագրման գործընթացով անցնող անձը հավասարապես կարող է տիրապետել բոլոր ոլորտների կառավարման եւ ընդհանցակարգային առանձնահատկություններին եւ ձեռք բերելով ղեկավարման իրավունք, հավաստագիր կարող է մասնակցել համապատասխան մրցույթների եւ հաստատությունը ղեկավարել ավելի արեստավարժ։ Գործընթացը նախատեսում է հավաստագրման ժամանակ պահանջվող ռեսուրսների լուրջ խնայողություն եւ ժամանակի եւ մարդկային ռեսուրսների առումով։
Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Շարունակում ենք թողարկումը եւ միջազգային նորություններն առաջարկում ենք դիտել տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին առաջ է քաշում 200,000 հոգանոց եվրոպական խաղաղապահ ուժեր ստեղծելու գաղափարը, միաժամանակ պնդելով, որ ԱՄՆ ղեկավարությունը ցանկացած նման նախաձեռնությունում կարևոր նշանակություն կունենա։ Հունվարի 22-ին Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումին ելույթ ունենալով Ուկրաինայի առաջնորդն ասել է, որ նման զորակազմ անվտանգությանը ընդհանուր երաշխիքների միայն մի մասը կլինի, որոնք Կիևին պետք կգան, եթե երբևէ բանակցություններ սկսվեն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հրադադարի վերաբերյալ։ Զելենսկին Bloomberg News-ին նաև ասել է, որ ցանկացած խաղաղապահ ուժ արդյունավետ լինելու համար պետք է ներառի նաև ԱՄՆ զորքեր։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նախազգուշացրել է, որ բարձր մաքսատուրքեր եւ լրացուցիչ պատժամիջոցներ կսահմանի Ռուսաստանի նկատմամբ, եթե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վերջ չդնի Ուկրաինայում ընթացող պատերազմին։ Նա շեշտել է, որ չի ցանկանում վնասել Ռուսաստանին, քանի որ սիրում է ռուս ժողովրդին եւ միշտ լավ հարաբերություններ է ունեցել նախագահ Պուտինի հետ։ Մենք չպետք է մոռանանք, որ Ռուսաստանը մեզ օգնեց հաղթել համաշխարհային երկրորդ պատերազմում, եւ նույն ժամանակ Թրամփը շեշտել է, որ հակամարտությունն ավարտելու ուղղությամբ իր ջանքերով մեծ լավություն է անում Ռուսաստանին եւ նրա նախագահին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է, որ մտահոգված է Իրանի եւ նրա միջուկային ծրագրի հետ կապված իրավիճակի սրացումից, հուսով եմ Իրանը հասկանում է, որ պետք է հստակ ցույց տա, որ չի ձգտում միջուկային զենք ունենալ, ասել է նա չորեքշաբթի Դավոսում համաշխարհային տնտեսական ֆորումի ժամանակ։ Միևնույն ժամանակ ըստ Գուտերեշի դրա դիմաց Թեհրանը պետք է հնարավորություն ստանա ավելի ակտիվ առևտուր անել աշխարհի երկրների հետ, սակայն կա հավանականություն, որ իրավիճակը ոչ թե այս կերպ կզարգանա, այլ դեպի էսկալացիա հակամարտություն, որը կարող է ընդգրկել ամբողջ տարածաշրջանը, զգուշացրել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հեռախոսազրույց է ունեցել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, հաստատելու Վաշինգտոնի աջակցությունն իր դաշնակցին։ Նրանք քննարկել են Իրանի եւ Գազայում իսրայելցի գերիների հարցը, հայտնել է պետդեպարտամենտը։ Այս հեռախոսազրույցը Ռուբիոյի համար առաջինն էր Իսրայելի հետ։ ԱՄՆ հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմն այս շաբաթ է ստանձնել պաշտոնը, եւ Թրամփը եւ նախկին նախագահ Ջո Բայդենն աջակցում էին Իսրայելին Գազայի եւ Լիբանանի պատերազմների ժամանակ։ Ռուբիոն ընդգծել է, որ Իսրայելի ամփոփող աջակցության պահպանումը Թրամփի համար գլխավոր գերակայություն է։ Բավարիայում տղամարդը դանակով հարձակվել է, մարդկանց վրա միջադեպը տեղի է ունեցել Գերմանիայի Աշաֆենբուրգ քաղաքում։ Նախնական տեղեկություններով մի քանի մարդ, այդ թվում մանկապարտեզի մի խումբ երեխաներ վնասվածքներ են ստացել։ Ոստիկանությունը հայտնել է, որ հարձակման հետևանքով 2 մարդ է զոհվել՝ 41-ամյա տղամարդ եւ 2-ամյա տղա։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։